Բարև ջան, ես այսօր մենակ չեմ, իմ հետ է Քփում Արտուրը, բարևի Քփում Արտուր։ Բարձրացի ժողով ջան։ Եվ մենք այսօր խաղալու ենք պամտոցի երկուսով։ Պամտոցի ենք խաղալու։ Պիտի իրար գտնենք, դե գիտեք, պամտոցի խաղացել եք, հիմա ես դզնեմ եւ շարունակենք։ Ժողով ջան, մի բան ասեմ, եթե պաղկվողը բոնուսի սնդուկ է ստանում, հեսանի բոնուսի սնդուկը։ Լավ, հիմա փոխենք եւ շարունակենք։ Հա, լավ, դե կանի ես բանը փոխեմ։ Ժողը շարունակենք, քո բոնուսի սնդուկը բացի վերցրակով վեշերը, վերցրա, ես գնամ որ խփեմ։ Ստոպ, ժողով ջան։ Ժողով ջան, շարունակենք, Արտուրը քփում, Արտուրը դու տեղավ նրա վեշերը, ես հիմա ծառի մոտ ենք խպեմ, ժողով ջան, ձեր հետ Արտուր պահկվում ես, գնաց, 1, 2, 3, 4, իսկես արոք մի հաշվեն, 5, 6, 7, 8, 9, չերի մեջ կա, չէ, դավ, հա, վերջ, հեգա, հիսյո, դու մի նայել, մի նայել է, Սնդուկ, what is this? Ժող մեր օպը։ Ժողը շարունակենք, Արտուր կոորդինատներ դասա, որ մոտը կամ թե չէ այդպես չեմ գտնի։ Դա պահո չես ունի։ Չէ, չէ, չէ։ -29, 64, 576, ու ես այդից արդեն նշնում։ Ժող ջան, ձեզ մի բան ասեմ, այս կարտան եղել է երևի 30,000 բլոկ մեծության, ես եմ դրել այդքան, հետաքրքիր լինի պամտածին։ Արդ լինի, վրե տպը լինե։ Չէ, չէ։ Մի հատ էլի։ Բոնուս դու, ես կես բոնուսնի սնդուկ եմ տվել, կոնա մի հատ էլի։ Կտաս էլ ավ, ու է ձեղ էլ պտի էլի, մի չուշ տասը հաշվես։ Տպը այսպես եմ անում, չէ, ժող մորացել եմ տպանելը այսպես, ամի քիչ կախնեմ ոտս, հերո տպ հերո զատար հերոսը դա հարցեն կախում գիտեմ կփմ հերո այ հերո ա դա հերո արդ չի ստացվում դու ին վրա տեպելի եղի էլի ես չեմ կարում արդը հիմա ին վրա տեպը կլինի Վայ, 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 մի հայտի հողո։ Վայ, արդ մեր օպը մի պախի գնաց։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, վերջ։ Հազանք։ Ամունս տեր էրևն է։ Չէ, ոպշը։ Չեն մեջ մետանք ճերի մեջ։ Արդ, այս քանի վաղթը ջրի մեջ չկա, լոտկեն պիտի սարկես նոր։ Ժող ջան մոռացել է ասել, նա պիտի սարկի, պիտի գտնի ալմաս, պիտի սարկի վերստակ, պեչկա, լոտկա եւ ժիլեզնի դուռ։ Դուր տես։ Կոորդինատներդ պետք է անպայման։ Այ քոչ։ Ասա կոորդինատներ։ 16, 64, 477. Մենակ առաջի թիվը արսեմ կրնաս կս։ Հա, էլ պետ չէ։ Որ մոդիկն եմ ես ինչ որ։ Հը, որո, ոյ, եվ է ինչ ես սենը, մարա։ Չի մեջ ես։ Արսեմ մետա։ Ոյ, դունձի տեսնում ես։ Հը։ Չէ, լավ է, դուստը չկաս։
Right, horse in question. Learning for it. Gors in at Nered? Artem Paxime, Yersune. Oh, no, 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 very. Of. Yes. Aren't certain ginch and getting very good, but still. Yes, Ragorton, so kill him. Hey. You want me, yes, no, God is. Are pity tagged him a kindness. Chi, the peser. Che. Պիտի քեզ գտնեմ, ու մի քիչ քեզ մոտենամ նոր։ Ես չեմ։ Լավ, փախի, փախի, շկան ուժուն ես։ Դե չէ, հիմա բռնվելու ես։ Ականի ես եմ սուված ուտա։ Արտուր, Արտուր, իշխար քեզ, քեզ, քեզ։ Մոտենում եմ։ Գտա։ Չէ, չեմ գտա, բայց հիմա ես հերախոսը դելը կախել է։ Բան չկա, դզից։ Ա, բան եղե շողջա։ Հերոպե։ Տոպացի Արա Այ, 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 այ Ասիցի ուրկ ընկա Արա, ծարը, ծարը Արա, ես չեմ տեմ Չեմ կրեմ ես կտնիմ Չեմ կրեմ պանենեմ, արդուր Բագ եղ է, կախել եմ ոտս Հայել դուս, հել, հել Վերջը, ջան, որտուրը չգիտեմ, որտեղ է չեմ է գտնում։ Ուզում եմ անցի թուրս արգին, թուր, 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 պլիզ, պլիզ։ Ա, ես, ես շատ հեռում։ Ա, իշխար, իշխար, իշխար։ Ինչ։ Ա, ես տեսնի։ Չէ։ Մարդ բինում, ես իշխար։ Բարդ մինուսը պլսա բանը կորդինատը Ինչում կրինում Արդույն եմ ուզում տեսնում Իա, պրի ուտ ես խորը Կարեմ ես ուզում չէ արդա Չաս կծել Կարեմ Կորդինատը պիտի ասես Արպե, նեմ ուսեմ Սյո, քիչ եմ ջորդը Արդեղըտ կայնի Ապեր էլ էլ Իս ուր էլ Նստոպ է խա, ես թագարդի մեջ են ինգը Հետ իմ թագարդն է Ինչ խորանում դը դեղն էր Ինչ խար թե հավ Ինչ խար թե ավտոքոս Ինչ է թե, բա ես թարա Ենդ տեսնում ես Չէ, բայց ես թարա Այս չկրագ եսի Ինչ խար պորտան է Չի պորտալ չեր Այն ենք դու Կորդինատը էդ Մերոպ է, մերոպ է, հաս ջերից դուզ էլ Հասա Ուրո, ես դու ուր ես հասեի, չէ, ես էդ արա, էդ, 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 էդ Հետ? Արդ կայն էլի, կորդինատը սա Մերոպ է ջերից դուզ կամ Մերոպ է, ախպեր Դա չէ էպես ոնց կլինի Մենակ առաջի թիվը, կսեմ ու վսյո Լիա Ինչ? Նավսը 140 Դու մինուս Այ, մոտիկ նմես Որ, ոչունս Այս, կեզ տեսնեմ Մերոպ է, հեռախոսդ կախեց Հա, ինչ ենը Մերոպ է, խողջել է Դում, վապշեմ են ժողջանը պա հաջողոթյը Չէ, ժողջան, հաջողոթյը չէ Այո, դուզիկ Վեր, ժողջան Սպանեցի նրան Այն, Ժողջան, այսպես հետաքրքիր վիդեոներ, եթե հավաքեք այս վիդեոյի տակ 10 լայք, այլ չէ, 3 լայք, մյուս մասը դուրս կգա, պականեր բոլորին, այսպես խաղ։